Ֆորտունալոր ու մարզային հեռուստաընկերության եթերը բացում է բացսենյակը եւ հենց այս պահից ձեզ առաջարկում օրվա լավագույն գրավականը, այսինքն բարձր տրամադրություն եւ մինիայն ուրախ ամառային օր մաղթելով ձեզ բարի առավոտ։ Բարի ձեզ, մեր շատ սիրելի հեռուստատողներ, շատ ուրախ ենք, որ սկսել ձեզ հետ եւ ցանկանում ենք իսկապես այսօրը ձեզ համար լինի հրաշալի։ Ժպտացեք ամենուր, բոլորին եւ ամենաշուտ հնձվող βέρքերից մեկն է, չէ՞, ժպիտը, եւ անպայման ժպիտը կքաղեք եւ իսկապես դա էլ բարձր տրամադրության ժամանակներից մեկն է։ Եվ այսօր ուզում ենք սիրելի հեռուստատողներ խոսել մի քիչ որոշակի ինֆորմացիա տալ արևի մասին, որոշ պատերո ցնդաբան գիտնականներ ասում են, որ արևը 5 միլիարդ տարեկան է, բայց այդպես չի կարող ունել, արևը 6000 տարեկան է, երկրի տարիքին է, որովհետև գիտնականները, ուրիշ գիտնականները շատ ավելի խելացի կարծում ունեն, գիտնականներ պնդել են, եւ դա շատ կարծում բացահայտ է, որ արևը իրենից ամեն անգամ ինչ-որ բան է բաց թողում, Անահիտ ջան, եւ նա 5 միլիարդ տարի շարունակ ինքը անդադար բաց թողելով կսպառվեր վաղուց, եւ գիտնականները պարզել են, որ իսկապես նա ժամանակ առ ժամանակ կամաց ավելի փոքրանում է, որովհետեւ իրենից բավական շատ այդ էներգիան, որ արտազատում է, նա փոքրանում է, դա իրենից է արտազատում, եւ այդ էներգիան որքան ունի դրական, միևնույն ժամանակ ունի նաեւ նույնքան բացասական ազդեցություն, այսինքն պետք է նաեւ հաշվի առնել, թե 5 միլիարդ կամ 50 միլիարդ տարի առաջ եղել, ամեն դեպքում սա գիտնականներ դեռևս վիճում են, բայց այն, որ 1947 թվականին արևի վրա նկատվել են ամենաշատ հետքերը, դա պատմության ամենա ոչ հերքելի փաստերից մեկն է, այսինքն ամեն դեպքում սա եւս իր ազդեցությունն է ունեցել հետքերի առումով եւ պատմության մեջ։ Ամեն դեպքում կարծում եմ բացասականը շատ ավելի քիչ է, հատկապես օրվա մի երկու ժամ մոտավոր 2-4 ընկած ժամանակահատվածն է, որ այն վտանգավոր է։ Եվ արևի ուղիղ ճառագայթներ բավականին վատ ազդեցություն կարող են, բայց չմոռանանք, որ մարդը նպաստեց այդ դրան, որովհետեւ օզոնի շերտը, չէ, անդադար տիեզերագնացներ բաց թողելով տիեզերքը օզոնի շերտը բանը պակասեց եւ արդեն վատ ճառագայթներ կարողանում են թափանցել։ Ամեն դեպքում նաև լրացուցիչ ինֆորմացիա, երկրի իր մոլորակի տրամագծից 109 անգամ ավելի մեծ է արեգակի։ Այո։ Եվ որպեսզի արևը լուսավորի երկիր, այն պետք է հաղթարի 150 միլիոն կիլոմետր եւ այդ ամենն ընդամենը 8 րոպեում, ոչ ավել, ոչ պակաս, այնպես որ պատկերացրեք։ Հաշվել ես, Անահիտ։ Այո, ես չեմ հաշվել, կան մարդիկ, ովքեր հաշվել են, ես գրի եմ առել։ Եվ ոչ ավել, ոչ պակաս 8 րոպեում տեսնում եք, թե ինչեր է կատարում արևի վրա։ Մեր այդքան շատ ծիլ, ես շատ եմ սիրում արևի, իսկ դու։ Հուսամ փոխադարձ է, Անահիտ ջան։ Այո, ողջույն արև։ Նաև ուզում ենք ասել, որ արևի գույնը ասում են, որ սպիտակ է։ Ահա, եւ փոքր երեխաները մասնավորապես առաջին բանը, որը նկարում են, եւ նրանք նոր են սովորում նկարել, նկարում են արև ու միշտ դեղին։ Հարգելի փոքրիկներ, արևը իրականում սպիտակ է, բայց կարծում եմ մեծիկներից կարող են մարդիկ լինել, ովքեր օրինակ ես չգիտեմ։ Ոչինչ, իրական չէ, թող նրանց երևակայությունը զարգանա եւ գուցե հենց արևը կարմիր կամ մեկ այլ գույն նկարի եւ դա շատ ավելի հետաքրքիր լինի։ Իրականությունն էլ է զարգացել երևակայության հետ միասին եւ մարդիկ ստեղծել են թևնոցներ հենց կլանելու արևը, այսինքն հասկանալու արևը շատ էր այդ մարդու ազդեցության վրա, նրա ներքին էներգիայի թե ոչ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Լաս Վեգաս քաղաքում կայացած սպառողների էլեկտրոնիկայի ցուցադրության ամենամեծ տեխնոլոգիական ցուցադրության ժամանակ ներկայացվել են տարբեր տեխնիկական սարքավորումներ։ Գլխավորը եղել է 2014-ին Նորույթը, որը հենց թևնոց էր, ինչի եւ հուշում էր կրողին, որ նա բավականին երկար է մնացել արևի տակ։ Տեխնոլոգիական թևնոցի դիզայնը թույլ է տալիս այն կրել որպես զարդեղեն, եւ հարգելի հեռուստատիտողներ, այս զարդի միջոցով կարելի է պարզել, թե այդ մարդու վրա արևը կարող է ազդեցություն ունենալ եւ գուցե նաեւ առողջության հետ կապված խնդիրներ առաջացնի, թե չէ։ Եվ կան մարդիկ, ովքեր կխացավարից են բողոքում, նրանց առհասարակ չի կարելի արևի տակ երկար մնալ, մասնավորապես միկրոնով հիվանդներին։ Իդեպ կուզեմ հավելեմ, որ այդ սարքը գործում է iPhone-ի հետ համագործակցությամբ, նա սիգնալ է հաղորդում iPhone-ին եւ iPhone-ը այդ մասին տեղյակ է պահում, նաեւ սարքը արժե $99 Ահա, այնպես որ կարող եք ձեռք բերել սա այլ սարքի հետ կապված։ Հարգելի հեռուստատիտողներ, իսկ այս պահին այնպիսի երևույթի մասին եմ ուզում ներկայացնել, որ միանգամից արևային տրամադրություն կարող է ձեզ հաղորդել։ Կակաո խանութ սրահը թողարկել է նվեր քարտեր եւ լավագույն ինքնատիպ տարբերակն է առաջարկում։ Ֆորտունա մարզային հեռուստաընկերությունը ձեռք է բերել այս նվեր քարտերը եւ ներկայացնում է իր հյուրերի համար։ Յուրաքանչյուր ուրբաթ կատարվում է վիճակահանություն եւ բաց սենյակի պատմության մեջ այն մարդիկ, ովքեր հյուր են եղել ու պիտի լինեն նաեւ մեր տաղավարում, նրանց ամնազգանները հավաքվելու են եւ նշվելու է ամեն ուրբաթ վիճակահանության արդյունքում, բաց է դառնալու նվեր քարտի տիրոջ անունը, ֆորտունան նման հնարավորություն ձեռել է եւ բաց սենյակում այդ անազգանը կատարվելու է, այնպես որ խոսքս ուղում է մասնավորապես մեր հյուրերին, եղեք հետեւողական, գուցե այս ուրբաթ լինի հենց ձեր անունը հաղթողի ցուցակ։ Անհետ ինձ թույլ դուր հարցնել, ես նույնպես լինեմ հետեւողական, որովհետեւ ես նույնպես եղել եմ հյուր բաց սենյակում։
Du am bocht pe cea ca hanțian gahavor hahtognes. Bolor jamana gmeri. Husa, musa, voi te tona ca e terin, mi-mi pe surenghi. El a impres vor pe ce n-ai avut în meng, în gherkvinkais. Am pes vor mier gmetis, e vieriș, ignatip. Naviriș, never cart. Eu ai spus, dite-mi că s-a holova, voi te tona ce pe scoria dar n-ai. Dite-mi că s-a holova, cu asum bari, iar avot norit să norit. Բարի ամառային պայծառ ենք ձեզ մաղթում եւ ամառվա արևը այնքան կարևոր չէ, ինչքան ներքին արևային տրամադրությունն է կարևոր։ Հարգելի հեռուստատիտողներ, հենց այս պայծառ մոռանում ենք անցնող օրվա բոլոր խնդիրները, բոլոր տհաճ երևույթների մասին եւ հավատում, որ նոր օրն իր հետ բարին է վերելու բոլորիդ, մաղթում ենք միմիայն բարձր տրամադրություն։ Մենք շնորհակալ ենք խոսել լավ առիթներից ու արևային ամենամեծ ազդեցությունից, որը մաղթու վրա թողնում է դեղին։ Ամեն դեպքում ես հավատում եմ, որ արևը դեղին է։ Դեղին է հրաշքը, որը հենց բնության զարկերակը կարելի է համարել ջերմության առումով։ Ամեն ինչ առումով, կյանքը հենց նրա շնորհիվ է, այո։ Այո, այո։ Եվ հարգելի հեռուստատիտողներ, ես ուզում եմ խոսքս ուղղել այն մարդկանց, ովքեր երազում են բարեկազմ տեսք ունենալ, մասնավորապես իգական սեռին է այս հարցը տանջում, և մտածում են, որ երբ կայլեն զբոսնեն և մարզանքով զբաղվեն, որպեսզի ավելի գեղեցիկ տեսք ունենան և գիրանալու հետ կապված խնդիրներ չլինեն։ Եվ այսպես, արևատարևային զբոսանքները կօգնեն ավելի բարեկազմ լինել, պնդում են գիտնականներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Վերջինս անց են կացրել հետազոտություն։ Հետազոտությանը մասնակցել են 31 տարեկան անձիկ, նրանցից 26-ը եղել են տղամարդիկ և մասնակցել են 54 չափահաս մարդ։ Նրանց դաստակին կրել են սարք, որը ցույց էր տալիս, թե այդ մարդիկ մասնավորապես ինչքան ժամանակ են արևի տակ քայլել և ինչքան ժամանակ են նրանք զբոսանքն ապահովել արևային եղանակին։ Պարզվել է, որ դա բարեկազմ տես կարող է հաղորդել մարդուն, եթե նա առավոտվա ժամը 8-ից մինչև կես օր է զբոսնել։ Արևի ճառագայթները հենց այդ ժամանակահատվածում են հայտնվել դաստակին սարքի վրա։ Եվ թե ինչպիսի ազդեցություն է թողել այդ սարքը և ինչպիսի հետազոտության տվյալներ են ի հայտ բերել վերջիններս, ասում է Գալը, չէ՞։ Այո, փաստորեն ամենաքիչը 500 լյուքս լուսավորվածությամբ արևի ճառագայթների տակ անցկացված ամեն մի ժամի համար մենք կորցնում ենք 1.28 մզց մարմնի զանգվածի ցուցիչը։ Այո, ինչքան փաստորեն զինն ասել է այդ ղեկավարը Չիկագոյի Հյուսիս արևմտյան համալսարանի կից Ֆեյնբերգ վշական դպրոցի քնի խանգարումների կենտրոնի տնօրեն Ֆիլլիս Զինը ասել է, որ ինչքան որ առավոտյան են քայլում, դա շատ ավելի առողջարար է, այսինքն քանի գնում է դեպի կեսօր օրը, այնքան ավելի վտանգավոր է դառնում մարդու առողջության համար։ Ամեն դեպքում նա խորհրդել է, որ առավոտյան 8-ից սկսած մինչև կեսօր 20-ից 30 րոպե շատ օգտակար է առողջարարը։ Այնինչ ես ցինում ճիշտ ասեմ, ամառային եղանակին մասնավորապես չնայած միշտ այդպես է ստացվում, երեկոյան ժամերին զբոսնել և երբ արևին ճառագայթները համեմատաբար նվազ են, այսինքն երբ ավելի զով եղանակ է։ Բայց օրինակ մեր բրիտանացի եւ ինչպես նաեւ ամերիկացի տարեկանները, նրանք ամեն առավոտ զբոսնում են և երևի թե հենց սա է նրանց հետազոտության արդյունքների հիման վրա բացահայտում եղել, որովհետև հարգելի հեռուստատիտողներ, մասնավորապես հայերը սիրում են երեկոյան զբոսանքի տարբերություն ամերիկացիների և գուցե հենց դա է, որ մենք գիրացող ազգ ենք համարվում այս վերջի ժամանակաշրջանի, խոլեստերինը դրա հետ կապ չունի և այս ընդամթերքը, որ օգտագործում ենք։ Սա ուղղակի ինձ մտածելու առիթ տվեց, ամեն դեպքում զբոսնել երեկոյան թե առավոտյան ինքներդ որոշեք, արդեն բարեկազմ տեսքի և կիլոգրամների հետ կապ հաստատելու առումով։ Ամեն դեպքում ինչ լինի, զբոսնելը շատ օգտակար է առողջարարը։ Զբոսնել միաժամանակ իհարկե օգտակար է և հարգելի հեռուստատիտողներ, ոչ պակաս օգտակար է նաև հետևել բուժակին, մեր գործընկերուհուն հրավիրում ենք էստաֆետը հանձնելու և ասում բուժակ. Սիրելի հեռուստատիտողներ, մենք արդեն տաղավարում ենք և ուզում ենք խոսել մեր, այսպես ասած, հայրենական բրենդի մասին, Ծիրանի մասին։ Ծիրանը շատ օգտակար է, եթե դուք հատկապես զբաղվում եք մտավոր գործով, այսինքն ուղեղի գործով, այդտեղ շատ կարևոր է, ոչ թե ֆիզիկականը։ Փաստորեն այն լավացնում է հիշողությունը, նաև ակտիվացնում է ուղեղի աշխատանքը և նպաստում է աճին, ուղեղի։ Այո։ Այո։ Որովհետև մտավոր աշխատանքի դեպքում ուղեղը ծանրաբեռնում է, հարգելնես եւ դες ինչի անհրաժեշտ Ծիրան, եթե սեզոնն է, ուրեմն ավելի շատ կերեք, բայց սեզոնը կարելի ավելի շատ ուտել, որպեսզի ձմեռային ընթացքին էլ բավարի, չնայած Ծիրանի ճիրը եւս նույն ազդեցությունը կարող է ունենալ։ Իսկ ես ուզում եմ խոսել, որ հանքանյութերից Ծիրանը պարունակում է կալիում, հարգելնես, կալցիում, մագնեզիում, նատրիում, կրեմնիում, ֆոսֆոր, յոդ, երկաթ, պղինձ, ցինկ, դուք նայեք թե ինչպիսի վիտամինային պաշարներ ունի, պարունակում նա, եւ ինչպես նաեւ կիտրոնի, գինու եւ
Վանձորի թթու սպիտակուցներ, ածխաջրեր եւ այլն, այնպես որ եթե բժիշկներն ասում են, որ յոդի պակաս կամ ածխաջրերի կամ պարզապես կիտրոնի հետ պետք է փոխանակ, ուրեմն անպայման օգտագործեք ծիրան։ Այն փաստորեն նաեւ պարունակում է մեծ քանակությամբ շաքար, կարոտին, թիամին, նիկոտինաթթու, պրովիտամին, Ա վիտամին, B01, B02, PP3, C։ Փաստորեն նաեւ երեխաների համար շատ օգտակար, երեխաների աճի համար եւ հատկապես նրանց նյարդային համակարգի խախտման, մաշկի եւ աճի արցունագեղձի հիվանդությունների ժամանակ փաստորեն շատ օգտակար է ծիրանը։ Իսկ ում է հակացուցված ծիրանը շաքարային դիաբետով հիվանդներին չի թույլատրվում անգամ 1 ծիրան ուտել, հարգելի բարեկամներ, որովհետեւ այն իր մեջ բավականին շատ շաքար է պարունակում եւ մերկերի շարքում ամենամեծ շաքարային պարունակություն ունեցող միրգն է համարվում։ Այնպես որ եթե պարզապես ցանկություն կա գոնը, այդ դեպքում արդեն չրի տեսքով կարելի է ուտել, իսկ կոնկրետ հենց սեզոնին ծիրան բացառվում է։ Այնպես որ եղեք հետևողական եւ նաեւ թթվայնության եւ բարձրացման ու ճարպակալման ժամանակ խնդիրներ ունեցող մարդիկ, ովքեր այս վտանգի տակ են եւ թթվայնությունը նրանց բարձրանում է, նրանց եւս հակացուցված է ծիրան։ Եղեք առողջ, հետևեք ձեր սննդակարգին, իսկ այս պահին առաջարկում ենք տեսանյութ ձեր ուշադրության, մնացեք մեզ հետ, հետաքրքիրն արջևում է։ Երուսաղեմը մենք տաղավարում ենք եւ ուզում ենք ձեզ ներկայացնել չիպսի շատ հետաքրքիր պատմությունը, որը գուցե վայելում եք կամ չեք սիրում, բայց այն ունի չիպս կերել է։ Շատ հետաքրքիր։ Չէ, չիպսի սիրահար չեմ։ Եվ իր գիտեմ, որ շատ վտանգավոր է, ասում են, չգիտեմ ինչքանով ճիշտ է, չէ, այլ չէ, առողջ համար։ Հիմա վտանգի սիրահարը թե չիպսի։ Փայլյանա ջան, ողջույն։ Վտանգի սիրահար եմ ես։ Դու վտանգի սիրահար ես։ Այո։ Լավ, մինչև ներկայացնենք, ես էլ միանամանհայտի եմ ասում, ողջույն քեզ, մեր շատ սիրելի Լիանա։ Չիպս ասել Լիանա, թե ոչ։ Ոչ այնքան։ Ոչ այնքան։ Եթե ես էլ եմ սիրում երեխաներ, երբեմն ոչ։ Ասաբեին։ Այո, ուրեմն 1853 թվականին այդքան ոյ օգոստոսի 24-ին անգամ օրն է պահպանված։ Ինչ շոկ էր այդ օրը։ Այո, Սարատոգա Փաստորեն Սպրիքս քաղաքի ռեստորաններից մեկում շեֆ խոհարար Ջորջ Կրամը հաճախորդի պատվիրով պատրաստում էր, այսպես հայերեն ասած, ժարիթ, հա։ Եվ հաճախորդը բողոքեց, ասելով, ախր շատ հաստ-հաստ է կտրատել, այս Ջորջ Կրամը վերկալավ, այս վերցրեց ինատու այդ հաճախորդից, իհեճուկս այդ հաճախորդի, եւ շատ մանր-մանր կտրեց, մանր-մանր կտրեց, եւ այդ ժամանակ փաստորեն ցենտության մեջ էր այդ հաճախորդը, եւ այսպես շատ լավ է, եւ այդտեղից գաղափար առաջացավ, եւ թե ինչպես զարգացավ, խնդրեմ։ 1860 թվականին Կրամը բացեց սեփական ռեստորանը, որի ճաշարցանքում կար բարակ կտրտած կարտոֆիլ, որը հետագայում դարձավ ամերիկացիների ամենասիրելի ուտելիքներից մեկը։ Խոսքը իհարկե չիպսի մասին է։ Այսօր Ամերիկա Միացյալ Նահանգներում տարեկան վաճառվում է 6 միլիարդ դոլարի չիպս, եւ ամենաեկամտաբերն է համարվում հենց գործունեության մեջ եւ բիզնեսում։ Դե ամերիկացիներն են սիրում են արաքսնվել չիպսներ իր հերթին կարող է ծառայել մանավանդ։ Կոֆիլը էժան։ Հիմա մի քիչ բարակ, բանը մանավանդ։ Քանի որ ֆուտբոլի առաջնություն իր ընթացքի մեջ է, արևածաղիկ, չիպս եւ գարեջուր, կարծում եմ ֆուտբոլասերները կասեն ապրես դու, ողջույն։ Գնացինք։ Ինչ վերաբերում է չիպսերի հանդեպ ունեցած գայթակղությանը, այստեղ միայն չիպսերը չէ, որ մարդկանց մոտ առաջացնում են գայթակղություն, նաև շոկոլադի մասին է խոսքը, եւ ըստ գիտնականների չիպսի եւ շոկոլադի մեջ գոյություն ունեն թրիգերներ, որի դեմ ինչ է թրիգերը, հենց դրանում է բաց կայանում խնդիրը, որ թրիգերների դեմ հակա թրիգերային, այսպես ասած, բացահայտումներ են ուզում անել գիտնականները, ինչի արդյունքում կառաջանան բնականաբար նոր հաբեր, եւ որպեսզի մարդիկ օգտագործեն, այսինքն սա առաջացնում է հաճույքի գործոնն է, ուրեմն շարժում մարդու ուղեղում, եւ շատ ավելի մեծ սեր է առաջանում հանդեպ չիպսերին եւ շոկոլադներին, եւ մարդկանց մոտ արդեն առաջանում է, այսպես ասած, մոլի սեր հանդեպ այս մթերքներին, ինչը հանգեցնում է կախվածություն, այսինքն կախվածություն, այո, կախվածություն, եւ ինչը հանգեցնում է ճարպակալման։ Ես չգիտեմ խոսքը իմ մտածած նյութի մասին, եթե ոչ, բայց
ca niute vor ancam pahpahakni, hute și șat pane, meci cu tagosme, vor pesi marte, utele cam humelov, ce agina, e vievez me cancam, e cancam, hai cam, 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 hai Ինչի համար պետք է լինի հետևողական, արդեն սա պետական մակարդակով պետք է լինի հետևողականությունը, տվյալ դեպքում trigger ասված կոմպոնենտի հանդեպ կա ուսումնասիրություն, թե որքանով կարդարացնի այս ուսումնասիրությունը, ինչ վերջաբան կունենա, ասել չեմ կարող, բայց գիտեք, ըստ գիտնականների, հիմնականում ուտելը, շատ ուտելը, ոչ թե ագահության արդյունք է, Չհագենալու։ Ոչ, ոչ թե չհագենալու եւ ագահության, այլ այստեղ առաջ է գալիս հոգեբանական խնդիրներն էլ կարող են լինել չհագենալու պատճառ։ Հաճույքը։ Հաճելի է ուտել։ Ինչ որ մի բան հաճելի անընդհատ քո մեջ ախորժակը գրգռվում է։ Գրգռվում է։ Եմ մի օր հայտնաբերում ես, որ չես կարողանում դռնով ասել, այն դռնով որ տանես շանակ մտել ես։ Խաղը մեղավոր չի։ Եվ սա ունի այսպիսի մի անվանում, հենդոնիկ հիպերֆագիա, հենդոնիկ հիպերֆագիա։ Օհո։ Որպեսզի հեռուստադիտողի համար սա լինի շատ ավելի պարզ տերմինը, այնքան էլ կարծեք թե պարզ չէ, սա այն է հարգելիներից, որ ուտում եք ինչ որ մի բան, տվյալ դեպքում հենց նորից կարող ենք օրինակ բերել չիպսը կամ շոկոլադը։ Դուք շատ ավելի եք ուզում, շատ ավելի մեծ ցանկություն եք ունենում, բայց գիտեք, սա առաջանում է որոշակի տարիքում։ Եվ որոշակի շրջաններում է սա լինում։ Միշտ չէ, չէ՞, որ մարդը ուզում է ուտել ինչ-որ մի բան։ Ասենք տվյալ դեպքում քաղցրավենիկ կամ ինչ-որ ճաշատեսակ, կան ճաշատեսակներ, որ մարդու մոտ մեկ էլ հանկարծ, միգուցե նա իր ամբողջ կյանքի ընթացքում դա կերել է, բայց մեկ էլ գալիս է մի ժամանակահատված, որ նրա շատ ավելի է ցանկանում։ Հենց սա, հենց նույն ինքը հենդոնիկ հիպերֆագիա ասվածն է։ Բայց քեզ հետ մի հարցում համաձայնեմ, ասա ինչու՞ չես համաձայնում Անահիտ ջան։ Անահիտ ասում է։ Դու արդեն քո մասին երրորդ դեմքով ես խոսում։ Ես գրեթե միշտ իմ մասին երրորդ դեմքով եմ խոսում ու բարևում եմ Անահիտին։ Ես գիտես ինչու՞ համաձայն չեղա, որովհետև ասում ես, որ շոկոլադն էլ է կախվածություն եւ ստիպում է անընդհատ ուտես։ Բայց միևնույն ժամանակ դիետոլոգներ պնդում են, որ օրական 1 կտոր շոկոլադե սալիկի դեպքում, եթե գիրությունից փորձում ես ազատվել, ձերբազատվել, պաշտպանվել, դու կարող ես ուտել ու հետագայում ոչինչ չուտել, այսինքն հագեցնող է շոկոլադը։ Այս դեպքում չիպսի հետելու ինչու՞ համակ։ Իրականը վերած գիտնականների ճշնամի գիտնականներն են դա ասել։ Իսկապես։ Որպեսի հակառակվեն այո։ Ես հիմա կբացատրեմ Անահիտ ջան։ Ճիշտ ես ասում։ Բժիշկները ասում են, որ պետք է մարդը առավոտյան օգտագործի ամեն օր 100 գրամ մեղր։ Եվ նա չի ունենա որևէ խնդիր, բայց չմոռանանք, որ մենք սիրում ենք հագեցնել մեր քաղցը հագեցնելով կախվածություն առաջացնել մեր մեջ, հասկանում եք, այդ սննդամթերքի հանդեպ։ Եվ այդ գեր օգտագործման արդյունքում մարդկանց մոտ առաջանում է ճարպակալում։ Եվ հետաքրքիրը գիտեք որն է, որ այս հաճույքի գործոնը ուղեղում մարդու մեջ, որ գործում է, շատ ավելի գործել է կենթանիների մեջ, մկների մոտ։ Մկները շատ ավելի մեծ հաճույքով են մյուս կենթանիների համեմատությամբ կերել չիպս։ Չիպսը երևի պանիրի հետ էլ է համեմատական դամակ։ Եվ սա հենց տրիգերներ կոմպոնենտի հետ է կապվում։ Դու ամենաշատը հասկացանք, որ չափաբաժինը գերազանցելու դեպքում է սա վնասակար։ Գիտեմ, նայեմ, որ շոկոլադը գերազանցելու դեպքում է, այո, շատ ճիշտ ես, բայց արդյոք կարող ենք այդ գայթակղությանը դեմ գնալ։ Ես նորից գնում եմ այն մտքին, որ այս կյանքում այդ կարմեն կարավության քննարկում ենք, այսինքն այսօրվա ծրագրի ընթացքում քննարկում ենք ներշնչանքի հետ կապված գրեթե ամեն ինչ։ Այստեղ ևս ներշնչանքի գործոն կհարգելի ես։ Եթե ես գիտակցեմ, որ գիտես ինչ, ես ալևս չեմ ուզում, ես գիտեմ, որ այն վնաս է տալու եւ ինչ ներշնչելու որ հագեցա, բնականաբար կարող եմ հրաժարվել։ Համամիտես աշխարում հայտնի սննդակետերից մեկը ֆիրման, ֆիրմային մի սննդակետ շատ հայտնի է իր հենց այդ գայթակղիչ համերով։ Եվ այնտեղ օգտագործվում են քիմիկատներ։
Ինչը մարդու օրգանիզմը առաջացնում է, առաջացնում է հենց այդ գայթակղությունը, որ նա էլ ավելի ուտի եւ չի հագեցնում նրա մեջ։ Վիճելիքի մաթեմատիկական այնուամենայնիվ հետագա։ Գիտենք, որ շոկոլադը հակադեպրեսանտ է, չէ՞։ Փոքր կարելի է շոկոլադը կուտենք միասին, այն։ Բայց մինչեւ այդ նաեւ գիտենք, որ հրաշալի, այսինքն մենք բաց սենյակի մարդկացով եւ շատերը գիտեն, որ հրաշալի հակադեպրեսանտ է նաեւ մեր հյուրասրահը, որն արխիվում է։ Ուզում ես ասես հյուրերի հետ շոկոլադ կուտես։ Այո, ցագից դուրս։ Այո, յետքա ուզում ասեմ ասեմ։ Մի փոքրիկ շոկոլադ կամ շատ փոքր քանակությամբ չիփս ուտելով հետևեք մեր հաղորդման ռուստատիկով։ Շնորհակալություն հաջողությունն եւ նորանոր հետաքրքիր ինֆորմացիաներ քեզ կսպասենք, հարգելի հաստատողներ։ Հյուրասրահն է արխիվում, բայց մինչ այդ հերաշտություն հետո կնիջվենք շատ կարճ կովազդով ու հյուրասրահում կհանդիպենք մնացեք մեզ հետ, մենք շնորհակալ ենք աշխատել ու ձերով սկսել բարձր, որ դուք ձերով սկսեք բարձր եւ հրաշալի տրամադրությամբ։ Ապրի Էդգար, տեսնում ես, քո մասն էլ եմ երկրորդ դեմքով։ Ինչի՞ մասում։ Գնացինք։Պարտոնա մարզային հեռուստանկերության եթերային աշխատանքը շարունակվում է, դուք բաց սենյակում եք ու լավ գիտեք, թե ինչպես է պետք օրը սկսել։ Հարգելի հեռուստատողներ, բոլորիդ մաղթում ենք բարձր տրամադրություն եւ միայն հաճելի հյուրառատ օր, որովհետեւ երբ հյուրեր են ունենում մարտիկ առավոտյան մասնավորապես ու լավ հյուրեր, միանգամից տրամադրությունը կարող է բարձրանալ։ Իսկ երբ հյուրերը հատուկ այդ նպատակի համար ճանապարհ են անցել, Էդգար, ու հասել են այնտեղ, որտեղ որ պետք է հասնեն, ուղղակի պարզապես պետք է նրանց ասել բարի առավոտ ու բարով եք եկել։ Բարև ձեզ։ Բարևս։ Ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա հյուրերին Ֆրիդջյոֆ Նանսենի անվան մարդու իրավունքների պաշտպանության հայկական կենտրոնի նախագահ զինվոր համակարգող խորհրդի փոխնախագահ Հարություն Սարգսյանն է մեր տաղավարում եւ այս խորհրդի այս կենտրոնի անդամ եւ նաեւ նրանց զարկերակից մեկը, զարկերակներից կարելի է ասել, որովհետեւ բեղուն գործունեություն ու արդեն 6 տարի։ Արաքսիա Մինասյան ով արմատներով Արցախից է եւ երկար ժամանակ իր մշակութային գործունեությունը ծավալել է եւ համագործակցել է հենց կենտրոնի հետ ու շատ-շատ առիթներ լավագույն ծրագրերն են իրականացրել։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, բա։ Տրամադրությունը։ Շատ լավ։ Ավանդական հարցը հեռուներից եկած մարդկանց համար, լավ եք ասել։ Շատ լավ ենք ասել, հասնելով ձեր տարածաշրջան, բնությունը այնքան գեղեցիկ էր, որ ուղղակի ուզում եմ չգնել այստեղից, մնալ այստեղ։ Մենք ամենուր բաց սենյակում կընթանանք։ Սարգսյան, երևի թե հարցազրույցը սկսենք ձեզնից, կենտրոնի գործունեությունը ինչպես եւ երբ սկսվեց։ Կենտրոնի գործունեությունը արդեն 2002 թվականից է սկսվել։ Շատ բազմաբնույթ է, եթե փորձեմ խոսելու այնքան բան ասելու, որ երևի եթերներ ելիք չանի։ Օգնում ենք, շատ ենք օգնում մարդկանց։ Պարտեզ վերջի 10 տարի, 8 տարին զինվորներով ենք զբաղված։ Նրանց արձակուրդի հետ կապված, հիվանդությունների հետ կապված, զորակոչի հետ կապված, անգամ ռազմական ոստիկանությունում, հոսպիտալներում ստուգումներ անելուց ներկայանում ենք, ստուգայից ենք կատարում անձամբ զորամասեր, ու դա ասենք Տիկին Մարգարիտայի հետ, քանի որ մեր կազմակերպությունը եւ Տիկին Մարգարիտայի երկուսով միացանք, ստեղծեցին միություն, զինվոր համակարգող խորհուրդ։ Կան որ նա տղայր կործել, պազել, որ նա պետք կալիներ նախագան։ Եվ երկուսով ստեղծել ենք ու երկուսով էլ պահում ենք մինչ առայսօր, բայց մենք մեր առանցի կազմակերպություններ ունենք։ Ֆրիդջյոֆ Նանսենի անվան մարդու իրավունքների կենտրոնը գտնվում է Վանաձորում, շուրջ 12 տարի։ Ու մեծ ծրագրեր են եղել անապահով ընտանիքների համար, Թուֆյանկյան հիմնադրամն է ֆինանսավորել, անգամ մինչև հասցրել ենք 70 երիտասարդների Արաքս եւ Արփաչա խառնարանը, դեռ այն ժամանակ ազգային անվտանգության հատուկ թույլ տվությամբ պետք անցնենք սահմանը։ Մեզ համերգներ են կազմակերպել, անգամ տնակներում օգնություններ, ինչ առ այսօր, ասենք, դեռ օգնությունները շարունակվում են։ Հիմա էլ բացահայտել ենք մի 4 ընտանիք, որ շատ վատ ընտանիքում կամարջը տակ են ապրում, ինչ-որ միատ հիմնարկության մի փորձում ենք, որ քաղաքապետանի հետ համագործակցումով նրանց մի որևէ հանրակացան տեղափոխելու,
amuta, ce scăvăcim. Înțeleg că pe șiat voci voreți, zinvorneri gurțane vor avea de anapau cavin, șiat carte să li ocnoh, cazma care puțineri cam baiți, aici de cum zinvori mai care au șiat hangist, ha, knel, canivor, duca gheavi scape să scumec. Nici pe se îngătnum zes zinvorneri, zinvori mai e vor arcai hantise, duce gnum, e gnum hantinele. Și în asta se merge handipman aprilie, vercere se vor cătume, dar mai garabavam, cred că aici le leng bolor zora maserum. E fortuna herotată este sumnel twistovec, patahakan, tesele idens, tohanderul parumen, vorit smegnel parumen, araxia i het, vorim anmen asing, de șatele ce anacmen asing, este micev hastumem zoramas, lerna în Garabakh, cam hajastani vorbe corpus, te zonul vor te găsiți, vor este gasicem, băi să se încazma că ești în centrul necătum a banatorului, artem zang zangi motic nerov, herto, im ta asta raima este și zora mazum. Mehat că te snec, el cu bar, uzbem heta hose, de hera hose, ca băi să se avlișat hose lui Hamar, octagor sunt mai im hera hose. Dar ce le-am bolori, hopa. Aiu, ies dreanem head coach. Ies de capitor, bolo des hopar asum, inchkan shat yerpor zavapnev lechi. Inchu ek hopar asum, 6 tari e hopar ek asum pastorin Araxachan dug masnavorapes arten. Araxachi hamar ies asem, vor yekav vasprakan khmbi het shat pokrik yeritasart aghchik. Hima er bavakan. Takamin yeritasart. Ankam 14 tarekan erekhekayn aghchkek. Bolorin iese etel kangnum. Da, gidem, bnakan pahanja skagasovats linen hertov hartsnmei. Bolorin astnomnerin asselin. Heto tarber usubnakan hastatutyunneri jerashtakan asenk okegos sovormen, lav yerkichnerin beremen, tnoge kanchmer asmer hoparnu vasmi iesel enaym hoparnu vasta. Ut ինչ կլի իմ երեխուն տերք կան ասում 17 տարեկան 16 տարեկան այդքան անգի չէ լեռնային Ղարաբաղում 10-12 օր ասենք տարբեր զորամասերում քնելով փարկաստը միջև այսօր բոլորն էլ շատ գոհ են ծնողների հետ բոլորի հետ բարեկամներ են իմ ընտանիքի հետ իրենք բարեկամներ են Ակսիա ջան ահա Ես էլ Ակսիանի ուզում հարցուկ բայց Լավ հարցրու ես սպասում ես սոյն քան բարի եմ Ուղղակի ուզում եի հիշեն եւս մեկ անգամ թե ինչքան հզոր ուժ ունի երգը հայրենասիրության բարձրացման դեպքում կոնկրետ երկացանք ունեք իրենց զինվորների համար որ ասում եք այնտեղ գնալու համար պետք է այս հայրենասիրականին թե ուղղակի կարող է լինել ուրեմն երբ 8 տարի առաջ ես որոշեցի որ պետք է մտնել բանակ եւ երկել զինվորի համար բարձրացնել զինվորի բարի հոգեբանական վիճակը ես արդեն այդ ժամանակ մտածում էի ինչ երկերով ինչպիսի երկերով հանդես գալ ընթացքում ավելի երկերը թարմացվում են ավելի հասկանում ես թե զինվորին ինչա պետք ու այդ ամեն ինչ ընթացքում ավելի ճիշտ ձևավորվում բայց հենց ամենասկզբից ես այն փոքր հասակից ունեի մի կարևոր երկ ճիշտ է երկը Ղարաբաղի բարբարով է սակայն ես այնպես եմ ներկայացնում զինվորին հանդիսատեսին որ նա հասկանում է թե մենք քին ինչ արինք այդ երկով ու ես պատմում եմ պատմություններ նախքան երկելը երևի մի 10 րոպե ես զինվորի հետ խոսում եմ հենց այդպես բարձրափողով պատմում եմ նրանց արցախյան պատերազմի ժամանակ եղած այն ոգևորող պատմությունները մեծ սիրով ես կպատմեմ որ զինվորն էլ հասկանում է թե ինքը ինչ հողի վրա է կանգնած ու հասկանում է որ ինքը ուղակի չի ծառայում հայրենիքին այլ ինքը մեծ պարտ մեծ գործ է կատարում ու իր շնորհիվը որ մենք կարողանում ենք հանգիստ նստել ու ես իրան երախտապարտ եմ ու մեծ սիրով եմ այդ գործն անում, որովհետև իրանք պաշտպանում են իմ հայրենիքը, իմ ընտանիքը։ Ես էլ սիրով անում եմ իրա ծնողի զավակի համար, այսինքն իրա համար։ Միշտ սիրով պատմում եմ, որ Գետաշենի պատմությունը ինչպես եղա, որ Արցախյան պատերազմի ժամանակ այնտեղ Շաումյանում կրվող ծղերքը Հրամանեստանում նահանջ։ Տղերքից մեկը ջոկատի տղերքից մեկը մոտենում ասում հրամանատար անտառում երեխայի լացի ձայն լսեցի, ինչ որ մեկն ասում էր՝ «Բալա սուսրա»։ Ռամոնատարն ասում է, մենք ժամանակ չունենք, ինչքան կհասցնենք դուրս եկեք, փնտրեք, գոռացեք, նրանց թողել ստեղ դայա պարտությունը, այլ ոչ թե Շահումյանը թողելու հետ նահանջել։ Դուրս են գալի գոռում ենք, հայենք դուրս եկեք, ձեզ կփրկենք, շուն թուրքն էլ կարարես, խոսքերը շատ համտորեն ասեր ու ոչ ոք դուրս չի գալիս։ Ռամոնատարը միտքանում ասում է, ինչ անեմ, որ ես փրկեմ այդ երեխու այդ մարդու կյանքը, ասում է, տղերք ձեր հոգուն մեռնեմ, եկեք նենց բան անենք, որ շուն թուրքը մեռնի չի կարանի, եկեք ցույց տանք հայի հոգու վեհությունը։ Իրանք սկսում են երգել մի երգ,
Utperitakis dursagali 43 երեխա, ու մի ծերուն ընդամենը մի հրացանով այդ երեխաների անորոշ բախտներ փրկում որոշում, երկնել գետաշներ, ու անմիջապես այս պատմությունից հետո երկում եմ գետաշեն ու համոզված լինելով, որ հայ զինվորի ոգին այն վիճակում է, այն մարտական ու այն պաշտպանված զգացողության այդ պիկ վիճակում է, որ նա պատրաստ է հանուն հայրենիքի կռվել։ Կխնդրեի այդ երգից մի փոքր, եթե կարելի։ Իհարկե, մեծ սիրով։ Բազմել ես լեռներիդ, ունես հազար շեն, արծիվներ ու բույն ես չքնաղ գետաշեն, բարբարոս սեղերին անդադար սանձող, դու քաջերի օրան իմ քաջ գետաշեն, բարբարոս սեղերին անդադար սանձող, դու քաջերի օրան իմ քաջ գետաշեն, չորս կողմը տանդունդ է, ճամփեքդ փակված, երկինքդ սևում ու ամպեր կուտակված, կողքիդ հայկական շեներն են լքված, դու կասու կմնաս հավերժ գետաշեն։ Բրավո։ Գեծես Արաքսյան։ Բայց ես ցայնով եկեցի։ Եթերի համար նորմալ է։ Իմ ամբողջ ձայնը, եթե ես արձակեմ, դահլիճը ուղղակի կպայթի։ Դե եթե այն տարբերակում սա հրաշալի դիտվեց, շնորհակալություն։ Ասացիք, որ զինվորները երախտապարտ են, ես էլ ավելի դուք երախտապարտ եք զինվորին, ես էլ ուզում ասել, մենք երախտապարտ ենք ձեզ նման հայրենանվեր գործի համար։ Ես խոստանում եմ Էդգարին ցույց տամ, թե ինչպես են զինվորները ասած ոգևորում, որպեսզի Արաքսյանի երկիկ այդ կադրը, որ մոլորակ լրատվական հերարցակետ։ Նայ, որ Արաքսյան մի դեպք էլ պատմեր, լսել եք, Եղնիկ դեր, որ համասում, ամենաձիգ գումարտակում, որը պաստանում ենք սարերը, անմիջապես սահմանին, ոտ 2000 մետր տույ մակերությությությությությությու բարձր, ու Արաքսյան են սկսում է, եկեք տղեք ջան, ոնց եք, ոնց է տրամադրությունը։ Մենա սկզբից, որ թուրքը այս պահին մեզ լսում է, մենք թուրքի ինչ արինք, ուրեմն փորձում ես շարունակել, ասենք որ լավ արեցիք, մեկ հենց ընտեղից դու շարունակ։ Մի Երևանցի տղա շատ ծն ժամանակակից, այն որ ինքը ծառայում է իր այն որ ասում են արևը կծեմ այս մոմենտը։ Ինքը ասենց ինձ որ ասի տղը Թուրքին ինչ արինք, ինքը ինձ շատ սիրուն Երևանյան տեղը տեղին հայոյանք։ Տիպիկ հայոյանք։ Ես ասենց վաու, ես ինչ վիճակ էր, հրամանատարային կոմից կարոն, ասենց մոտեցավ, ասենց զինվոր, թե կվադ իրան ասի, տո լավ արինք դրանց քիչերը զորքի ուշ կգնա, վերջացավ, այդ է եղել բանը։ Ամենև էր գալիս, ամբող զինվորներն են, որտեցին կանգնում ես նելու, չէ որ չէ, զոնտիկներ պահեցին, իրան երկեցին, զինվորներ անձրևի տակ ստեցին պարել ու ուրախանալ։ Մշակութային այդ գործունեության մասին ուզում նաև խոսենք Պարոն Սարգսյան։ Առհասարակ ինչպես են ընտրվում զորամասերը, ավելի հերոները, թե այն որտեղ առհասարակ։ Ես հասկացա արդեն, ինչ եք ասում, որ Տիկին Մարգարիտան շատ մեծ գործ անում։ Պաշտպանության նախարարությանը մենք գրություն ենք ուղարկում, որ հիմա ասենք ուզում ենք ստուգայս կատարել Լեռնային Ղարաբաղում։ Ու այսքան օր տրամադրում եմ ես մեքենան, իսկ մենք էլ ժամացույցներ, լավ պարող պարող զինվորների ժամացույցներ ենք նվեր տալի։ Հիմա արդեն պատրաստում ենք առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ կորպուսները շրջելու արդեն։ Մենք երկուսով ենք հիմնականում որոշողներս, թե ասենք, երբ գնանք, հասցնենք, որտեղ ես իմ կազմակերպությունն եմ, իմ աշխատանքներն ունեմ։ Ես անգամ արդեն իմ գործ ենքանա բարդացել, որ արդեն Ռուսաստանի հետ եմ սկսել, Կաբարդիա Բալկարիայի հետ, կոնտրոլի պունկտի հետ եմ աշխատել, ուզում եմ Ռուսաստանի կալանավորներ ունենք, որ տեղափոխենք Հայաստան, դրա համար ասենք համարացնելով ենք անում, մենք ասենք, բայց համարյա գրեթե բոլոր զորամասերում լինում ենք մենք։ Որոնք են դժվարությունները ձեր գործում։ Զինվորը զինվորի հետ հարաբերության ժամանակ ամենաբարդ բանը։ Հոգեբանական աշխատանքներ բացի այն, որ կատարվում են, չեն կատարվում։ Կատարվում են, ամեն ինչ կատարվում են։ Զինվորը, ամեն ինչ, ասենք այսօր դպրոց, ապեն դպրոցից պետք է, չէ՞։ Ես չեմ ընդունում, որ դպրոցը գնում են սովորելու համար, որ դպրոցը դաստիարակի լավ մարդ դառնալու համար, չէ՞, այնտեղ գիտելիք են տալի, ընտանիք է, ընտանիքից շատ բան է կախված։ Դա չէ, ինչ անի այդ սպան։ Եթե ասենք, որ չեն կարող հետներ ամեն մեկի կողքի կանգնել, որ իրար չտեսնեն, իրար չհայտնեն, իրար վրա բարձը դնեն, ասենք կան որ զինվոր, երբեմն սպաները, որ պատժում են, և մեկը չեն թույլ տալի, որ հանկարծակի այն Սարկովի գործերը, կան որ մինչև վերջը գնում են և նստում են, հատկապես ես եմ դրան, որ պետք է նստես, ծեծել ես,
կազմակերպել ես տղայի, որ ասենք հոգեբանական պահը այն ձևը հասել, որ ասենք մարդը իրան ինքնասպանությանը հասել արդեն։ Նաև դա օրինակ է ուշներին հետ մնալու նման քայլերի չէ։ Այո, այո։ Ասում եմ, երբ մտնում ենք ստուգած կատարելու, շարժվում ենք, մտնում ենք շենք, ասենք որ տեսնում չենք տեսել զորամասում, դեռ չհամանալանամ թե ինչեր ենք ստուգումներ կատարում, ասենք ամեն ինչ կարելի ասել։ Ես հակառակ 4-ի խոտով դուրս եմ գալի։ Ամեն զորամասի, զորանոցի պատի լուսամուտի մոտով անցնելուց ես սպա եմ ման գալի, որ տեսնեմ ինչի համար է վիրավորում ընդհանուր, եթե մեկ զինվորն է ասենք նեղացել։ Բանից պարզվում է, որ սպան չի, զինվորը զինվորին։ Այսինքն այսպեսի մի հարց է, երբ խոսք է գնում զինվորի մասին, առաջին մարդը, ում նա հանդիպում է, գուցե հենց բուժ քրոջը նա միանգամից իր քրոջն է նմանեցնում, գուցե խոհարարուհուն իր մայրիկին ու փնտրում համատականներ, երբևէ եղել են, երբ զինվորները դիմեն ձեզ ու խնդրեն, ասենք, չգիտեմ, հերախոս համարներ, այո, չէ, հերախոս համարների մասին դեռ չի հասել, ասենք խնդրենք ինչ որ հոգեբանական խնդիր ու խորհուրդ, գուցե կարոտը մեղմելու համար։ Չէ, շատ անգամներ, շատ, եթե դա չլինի, ես չեմ համարում իմ այցելությունը կայացած։ Ամեն տարի մի քանի անգամ, երբ այցելում եմ, ես անպակաս փոքրիկ այսպես մի գործիչ եմ, պարոն Սարգսյանից գործունեության, ամեն անգամ, երբ մտնում եմ զորամաս, միշտ համերգից հետո, համերգի ընթացքում ինձ մոտենում է զինվոր, ու ես հպարտանում եմ, երբ այն համեստ, խոնար ետևում կանգնած է զինվորը, մոտենում, ասում է, շնորհակալ ենք քեզ, Արաքսի հատկապես, որ հիշեցրեցիր իմ քրոջը, մայրիկիս, շնորհակալ եմ, ու ես ամենակարևորը միշտ խոնարհվում եմ այդ զինվորների առաջ իրենց մայրերի համար, որ իրենց մայրերի առաջ եմ խոնարհվում, որ իրենց կյանք են տվել, որ այսօր կան իրանք, հայ տղա են կոչվում, այսօր մեր հայրենիքը պաշտպանում են, խոնարհվում եմ ու իրանք գալիս են հատկապես շնորհակալություն հայտնում հենց դրա համար, որ իրենց ծնողներին հիշում եմ, ես ասում եմ իրենց ծնողների գործը շատ մեծ է, անգնահատելի անգամ, որ այտենց տղերք են բերել այդ աշխարհ ու իրանք հայ են կոչվում ու պաշտպանում են մեր հայրենիքը Հայաստանում։ Ես ուղղակի ձեր հայրենասիրական ոգին ուղղակի այս բոլոր տեսախցիկները պետք է որ միանգամից արձանագրեն։ Այո, եւ ժամանակահատվածի սղության առումով նաեւ առաջիկա գործունեության մասին եմ ուզում հարցնել, թե զինվոր համակարգող խորհրդի, ինչպես նաեւ Նասանյանի իրավաբանական կենտրոնի հետ կապված, ինչ է նախաձեռնում առաջիկա, ինչ ծրագրեր ունեք։ Ծրագրեր ունենք, գնալու ենք, մենք երկրորդ կորպուս ենք գնալու, ըհը, մեկ 7-ով ստուգումների, ստուգածների, էլի նույն ձևով, դեղ Տիկին Մարգարիտան զինվորների հետ համերգը, այդ համերգի ընթացքում բոլորը մոտենում են իրենց խնդիրները ներկայացնում են կամ գրաստողում են դեր, մենք ստուգում ենք և բուշկետը, ճաշարանը, պահեստը, զորանոցը, խոհանոցը, հա, ամբողջությամբ, ասենք գալիս ենք մի թե ինչի համար, բայց փառկացու լավ է, հատկապես ծնունդը, հետո որ դուրս ենք գալիս զորանոց, զորամասից, գնում ենք մեկ ուրիշ զորամաս, ախտանը զորամասը մտածում ենք, որ վերջացել է, չէ, բայց հետո երկուքով հետ ենք դառնում, գալիս տեսնենք այդ ճաշը նորմալ է նորից, էլ թե չէ, այդ զորամասում այդ որ լավ բաները կպսած DVD-ներն ու դրա ծրտացույցը տեղում է, թե տեղում չի, այսինքն հետևական ենք, չէ, պատահական ենք գնում, պատահական, ասենք կարող է գնամ ստեղի զորամասերը, մտնեմ, ասեմ, ես ինչ մարդն եմ, եկել եմ, որ ասենք մեզ իրավունք է տրված։ Ու այնքան բողոք դիմումներ ենք ունենում, այնքան զանգեր ենք ունենում, արդեն ճիշտ ասած ֆիզիկապես էլ հնարավոր չի։ Զինվորը զանգում, ասում եմ, պոստից եմ զանգում, խնդրում եմ էլի, ասում եմ, թաղման մեջ եմ, տղա ջան, համբերի ես հետ կզանգեմ, խնդրում եմ լսի։ Հիմա կարծում եմ Վանաձորի զորամասերում արդեն կարգավորումներ է գրում, եթե նայելու պահին։ Եվ ինչ կվայելենք Արաքսիայի տեսահոլովակը, խնդրեմ ձեր ուղերձը մեր սիրելի լոռեցիներին։ Ասեմ նաև, որ մեզ այս պահին 3wfortunatv.am կայքով տեսնում է ամբողջ աշխարհը, մենք ունենք on-line հեռարձակում, նաև սիրելի Ղարաբաղում կարելի են տեսնել, կարելի է տեսնել, եւ իհարկե նաև YouTube-ում կարելի է նաև գտնել այս հաղորդումը։ Ինչ եք մաղթում զինվորներին եւ առհասարակ ձեր ասելիքը խնդրեմ։ Ես կասեի, որ ինձ մաղթելու չկա, որտեղ առավոտը ծիրիկուն այդ գործի մեջ եմ։ Հիմա էլ որ եկել եմ, արդեն ծնողներ ունեմ հանդիպման, ձեր կիսատ գործեր կար, որ պետք է հասցնեմ, առավոտից իրիկուն իմ գործն ասա, այ Արաքսյան ունի,
Կյանք են տվել այդ տղաներին, ու իսկապես շնորհակալ եմ, որոնք հատկապես առաջի գծերում են ծառայում, բոլոր այն մարդը, որ զին ծառայող է կոչվում, խոնարհվում եմ ես մայրեր ձեր առաջ, շնորհակալ եմ ձեր գործի համար, որ դուք այդպիսի մարդ եք դաստիարակել, իսկ տղաներին էլ կցանկանեմ համբերություն, ուժ, ամենակարևորը դուխով, հոգով առաջ, միշտ իմացեք, մենք էլ հայ քույրերս ձեր կողքին ենք, ձեր թիկունքում շատ սիրում ենք ձեզ, գնահատում ձեզ, ու սիրով սպասում, որ դուք վերջացնեք գակ ու կազմեք ձեր ընտանիքը. Մենք ձեզ շատ-շատ սիրում ենք, գալիս ենք հիմա ձեզ մոտ։ Ես լորեցու բարբարով պետք է ասեմ, շատ խաղվեցի։ Ես մեկ անգամ շնորհակալություն իսկապես ձեզ հաջողանքի համար, սա պետք է որ իսկապես մեր մարդկան ոգին շատ ավելի բարձրացնի իր բարձրացնի։ Եվ միայն հաջողություններ, գնահատելի աշխատանք, որովհետև հենց ամենակարևոր աշխատանքում գնահատանքն է եւ այն ինչ որ արվում է թող փոխադարձորեն նաեւ ձեր կյանքում լինի անձնական գործունեությունն եւ իհարկե աշխատանքում միայն հաջողություններ։ Հարգելի հեռուստատեսող բարեկամներ, ես ուզում եմ սիրով ներկայացնել, որ Բացենյակի տաղավարում հյուրընկալել ենք Նասանի անվան մարդու իրավունքների պաշտպանության հայկական կենտրոնի նախագահ Զինվոր համակարգող խորհրդի փոխնախագահ Հարություն Սարգսյանին եւ կենտրոնի անդամներից ու երգչուհի Արաքսիա Մինասյանին, ով 6 տարի աշխատում է այս կարևոր աշխատանքում։ Եվ սիրելի բարեկամներ, եւ ամենավերջին այսպես ժեստը, որ պետք է ասենք, եւ գեղեցիկ եզրափակումը, գեղեցիկ եզրափակումը, դա մեր գործընկերոջ մասին է եւ կակաո խանութը հարգելի բարեկամներ թողարկել է նվեր քարտեր, որը մեր հյուրերի համար է մասնավորապես Ֆորտունամարզայինը բացառիկ իրավունքով այս քարտերը ձեռք է բերել եւ տրամադրում է իր հյուրերին վիճակահանության արդյունքում ում անունը որ դուրս եկավ, նայլ հենց դառնում է հաղթող, այնպես որ հնարավոր է որ էլի հայտնվեք մեր տաղավարում, մենք ձեզ սիրով կսպասենք։ Թեև ես գեղեցիկ եզրափակումը Արաքսիա երկրի հետ էի, բայց դա էլ պակաս չէ, ամեն դեպքում վայել ենք։ Չէ, պետք է մենք հիմա դիտենք հատվածն է անում։ Անգամ իմ ականջակալն է ուզում գնա, որպեսզի Արաքսիայի տեսահոլովակը եթեր գա։ Կհանդիպենք եթերում, մնացեք մեզ հետ, ձեզ հաջողություն եւ բարի ճանապարհ։Հարգելի բարեկամներ, Բացենյակ շանակում է աշխատել եթերում, բոլոր մաղթում ենք միմիայն բարձր տրամադրություն մաղթում, որ այսօրվա ձեր իրական նախաձեռնած բոլոր գործողություններում ձեզ ուղեկից լինի միմիայն հաջողություն, անհանգստանալու կարիք չկա, ամեն ինչ լավ է լինելու, ասեք ինքներդ ձեզ ու անցեք գործի։ Ողջունենք նրանց, ովքեր արդեն աշխատավայրում են, ովքեր նախաճաշում են, ասում ենք անուշ լինի, ովքեր սրճում են, հաճելի զգացողություններ։ Էդգար, այո, Անահիտ, ֆոբիաներ ունես։ Ոչ, Անահիտ, չունեմ ես ֆոբիաներ։ Ոչինչից չես վախենում։ Բացարձակապես ոչինչից չեմ վախենում։ Օդից, առնետից, նկից։ Այդ բնական է։ Որ նրանց մոտ գտնվեմ առանց վանդակի, նույն կամ երկուսով նույն վանդակում լինենք, բնական է կվախենամ։ Բայց դե ֆոբիաները ավելի շատ են անձնական կյանքում մտահոգություններն են, սուր վախերն են, որ ինչ որ ինքներդ ունես ապագայի նկատմամբ, չէ՞, ինչ որ բան կորցնու նկատմամբ։ Հիմնականում այս ֆոբիաները անհանգստություն ու վախը նույնն են։ Անհանգստությունը վախը չէ, իհարկե ոչ։ Նույնը։ Հիմա կասեմ ինչու։ Հարգելի հեռուստադիտողներ, վախն իրենից մի քանի տեսակներ է ներկայացնում։ Այն, որ ֆոբիա է, եւ շատերս կարող ենք ասել, բայց դա արդեն կենտրոնական համակարգի հետ առնչություն չունի, այսինքն դեռևս չի հասնում նյարդային ցնցումների։ Այն, որ վախը իրենից ներկայացնում է անհանգստություն, տագնապալիություն, դա եւս վախի տեսակ է։ Հիմա սրանց հերթով անդրադառնանք, որպեսզի մենք հասկանանք, որ ոչինչից վախենալ այս կյանքում պետք չէ։ Այսպիսով սուշ շիզոֆրենիան առաջանում է ոչ ավել, ոչ պակաս ամենափոքր վախից, եւ այն կարող ավարտվել մահով, որի պատճառներից մեկը հավանաբար հենց վախն է, որ կա։ Վախը կարելի է դիտել որպես տագնապի դրսևորում, սայն էր, երբ անհանգստության մասին էր խոսում առաջիկա անելիքների մասին եւ մտածելու թե ինչ կլինի։ Սա եւս կարող է վերածվել ընթացիկ վախի եւ տագնապության անհանգստություն, եթե դու կարող ես անհանգստանում ես, որ ընդհանրենք չհասնես, ընդհանրենք վճարում ունես, ինչ անսով է, չանհանգստանում ես, որ այս գուցե չի կարողանամ, բայց դա այդ վախի գործոն չկա։ Այդ վախի գործոն չկա, հիմա կասեմ երբ կա, երբ մի քանի անգամ դա կրկնվում է։ Ճիշտ է, նրանք հորը եղբոր տղաներ են, բայց ամեն դեպքում նույնը չեն։ Ես մորաքրոջ գիտեի։ Եթե նրանք մի քանի անգամ գրկնվում են, Էդգար ջան, այն կարող է վերածվել իսկապես վախի։ Հարգելի հեռուստադիտողներ, անհանգստության վիճակներում տագնապալություն եւ ահա, հենց այս տեսակի վախը թաքնված է հոգեկանի տարբեր մութ անկյուններում, սպասելով հարմար պահի, այսինքն այն, երբ դու այս անգամ միանգամից կարող ես, երբ որ պարզապես քեզ կարող են հրել,
թեկուզ եւ կատակով, դու այդ պահին չզգաս, որ դու վախեցար, հետո կարող ես զգացնել դար։ Եվ մի անգամ արդեն վճարումդ ուշացնես նորից տագնապալության եւ ուղղակի չհասցնելու սպասում։ Չէ, դե մի տարի չես վճարում, դա իսկապես վախնելու պատճառ է։ Այնպես որ հարգելի հեռուստատողներ, ուշադիր եղեք, որ փոքր առիթների դեպքում վախ ավելի մեծ կարող է լինել, քան մեծ առիթների դեպքում, մեծ արդեն վերածվում սթրեսի, որից պետք է պարզապես միմիայն ինքնադիրապետման արդյունքում հրաժարվել ու ազատվել։ Իսկ այն անհանգստությունը, երբ գերակշռում է տագնապալություն, նկատում է շարժողական գրգռվածություն, անչափ մեծ հետաքրքրություն եւ ձգտում զբաղվելու ցանկացած գործով, անգամ եթե այդ գործը այդքան էլ նպաստավոր չէ։ Եվ փաստորեն բնորոշ է սպասումի անտանելիությունը, որը դրսևորվում է շտապողականությամբ եւ անհամբերությամբ։ Խոսքի տեմպը արագացված է, երբեմն կարող է դրսևորվել չղեկավարվող բարերի հոսքով։ Հետեւաբար տագնապալությունը հիշեցնում է ինչ-որ խոլերիկ, իսկ վախկոտությունը ֆլեգմատիկ խառնվածքի դրսևորում։ Հոբյաների տակ հասկացվում է վախերի տեսակ, որոնց առաջացումը պայմանավորված չէ որևէ ռացիոնալ պատճառով։ Հանգել հեռուստատողներ, խոսելով հենց ֆոբիաներից, ես ուզում եմ նաև ավելացնել, որ դրանք վախի ամենապասիվ տեսակներն են։ Եթե դու ասում ես, որ ես ունեմ ֆոբիա, ասենք օրինակ բարձրությունից, հետևաբար դու կարող ես քեզ ինքդ նշնչել ու աստված մի արա, եթե բարձրությունից ընկնես, այն խոսքը, որ դու ունեիր ֆոբիա, կարող է քեզ զսպազատել, որպեսզի դու մեծ վախ չապրես, մեծ ստրես չտանես։ Այն մարդկանց մոտ, եթե բոլորի մոտ վերանում է վախը եւ վտանգի առաջացնելու դեպքում, այն վերածվում է որպես ոչնչացնող երևույթի, հենց վախի մասին է խոսքը գնում, ռեակցիան կարող է այսպիսով ավարտվել, այսինքն իր հետևանքները չթողնել։ Բոլոր հիմնված վախերը ակտիվ զգացողություն են իրենցից եւ մարդը միշտ փնտրում է ուղիներ դրանցից ազատվելու համար։ Պարզապես պետք չէ փնտրել ուղիներ, պետք է ուղղակի կենտրոնանալ, որ ոչ ավել, ոչ պակաս, դա քեզ հետ չի կատարվել։ Սա լավագույն է շնչանքի տարբերակն։ Եվ ես ուզում եմ կներես, ուզում եմ ասել, որ Էդգար, յուրաքանչյուր դեպքում ներշնչանք մեծ ազդեցություն կարող է ունենալ։ Ճիշտ է, դու մտածում ես, որ ինչու դիմացինիս հետ լինի նման առիթ, չէ՞, ցանկացած առիթ, եւ մտածելով, որ կարող ես ուղղակի դու եսասիրական եգոյի մոտեցում բերել, սա փաստորենս մասնագետների, այո, զեկում կարող է նաեւ եգո լինել։ Ես ասիրական մոտեցում ցուցաբերելու առթով, ըստ մասնակիցների, դու կարող ես քեզ ազատել ամենամեծ փորձությունից, որը հետագայում կարող է վերածվել մեծ վախի։ Իդեպան Այի ջան, հաճախ հենց հետարքի իշխան տարօրինակ թվա հենց վախերը ազատվում են այն վախի օբյեկտի միջոցով, որից մարդը վախենում է։ Ենթադրենք, օրինակ, ընկերներս մեկին, որ վախենում էր սարդից, հենց սարդային նվիրել։ Եվ հաճախ հենց, այսինքն, սարդ խաղալիք սարդ։ Եվ երբ որ մարդում նման բաներ է ասում, նա կարծես դառնում է սովորական եւ կարծես թե այդ վախը կամաց հեռանում։ Բայց կարող է հակառակ ռեակցիա լինել, օրինակ, նորից ես շատ վախենում եմ օցերից, շատ։ Ընկերներս ինձ օց էին նվիրել նոր խաղալիք։ Ներքին արտաքուստ օցերից։ Ահա, երկուսն էլ։ Շատ չեն տարբերվում։ Երկուսն էլ սողուն են։ Շատ-շատ ավելի վախ խորացավ ու հիմա բարձրապես խաղալիքներից էլ եմ վախենում, եթե նրանք օցի տեսքով են։ Այնպես որ առաջարկում եմ մարզվենք եւ մոռանանք այս ամենը, հարգելի հեռուստատեսողներ։ Հիշեք, որ չկա անհնարին ոչինչ եւ մոռացեք յուրաքանչյուր անհանգստության տագնապիտ։ Եվ պարզապես վախերից հիշեք, որ դուք ձեզ պետք է ազատեք նման ֆոբիաներից։ Ես շեցի միմիտ, որ կա աստվածաշնչում 365 անգամ ասում է՝ մի վախեցիր, եւ հետարքի տարին ունի 365 օր, եւ կարծես ամեն օրվա համար աստված ասում է՝ մի խոսք ունի, մի վախեցիր։ Ամեն օր, եթե ինչ-որ մտահոգվելու պատճառն եք, երբեք ոչ մի դեպքում մի վախեցեք։ Մի մտահոգվեք օրվանելիքների մասին եւ հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու, իսկ մենք գնացինք առավոտյան մարզվելու։ Սիրելի սայտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ ուզում ենք ներկայացնել ձեզ համար ամենասպասված էջերից մեկին, որն է ժողովրդական դեղատոմսը, այլ կերպ ասած մեր ավելի շատ որ սիրում ենք ասել տատիկի դեղատոմսը, այսինքն տնական հավեսով, լավ միջոցներով պայքարի ինչ-որ բանի դեմ, եւ այս դեպքում արդեն գլխուղի ցնցման դեպքում ինչ ենք անում։ 100 գրամ առուծագի մեղվախոտի եւ դաղցի վրա լցնել 2 բաժակ եռացրած ջուր եւ թողնել ամբողջ հիշեր թրմվի։ Առավոտյան քամել եւ թուրն ընդունել օրական 4 անգամ 0.5 թեյի բաժակ, այսինքն կես բաժակ։ Գլխուղեղի ցնցումից հետո վերականգնման գերազանց միջոցը գայլուկի, կոների, դաղցի տերևների, բեկտենու եւ կատվախոտի արմատների, ինչպես նաեւ մեղվախոտի 100 գրամ հավաքածուն, հարգելի բարեկամներ, ինչպես որ Էդգարը նշեց։ Այսինքն, բացի այն, որ մեղվախոտը կարելի առանձին, այս դեպքում արդեն կարելի է նաեւ կատվախոտի հետ միասին։ Այս խառնուցից վերցնել 2 ճաշի գթալ, ավելացնել 1 բաժակ եռացրած ջուր, 15 րոպե թրմել եւ քամել, հետո ընդունել օրական 4
գործից 6 անգամ անպայման քնելուց առաջ։ Եվ այն կատվախոտի ազդեցությունը ավելի է հանգստացնում, եւ այս դեպքում արդեն հետագա բարդություններից կարող է խուսափել, որովհետեւ գլխուղեղի ցցման ժամանակ նաեւ նյարդային համակարգն է լարվածություն։ Լարվածության ենթարկվում այնպես, որ կատվախոտը որպես այսպիսին, իհարկե տատիկները չեմ կարծում, որ դեռ այն ժամանակ այս մասին մտածած կլինեին, բայց ամեն դեպքում լավագույն տարբերակ հենց բուսականության առումով։ Այո, չէ, ինչ ես ասում, նրանք օրինակ կարող էին գյուղում իրենց տանիքից ընկնել և ուղիղ ցնցում ստանալ։ Իսկապես։ Պատկերացրու, որ այո, ապրեն մեր տատիկները, որ գիտեն նման բույսերի մասին և օգնում են մարդկանց։ Բարդությունից խուսափելու համար ևս մեկ միջոց՝ երկու ճաշի գդալ սրոհունդի վրա լցնել մեկ բաժակ ջուր, մարմանը կրակի վրա եփել, հասնելով երման աստիճանի թողնել կես բաժակ թրմվի, ապա քամել, թուրն ընդունել օրական 3 անգամ, 1/3 թեյի բաժակ ուտելուց հետո։ Նաև գխացավի դեպքում, երբ կան կապտուկներ, նույն սրոհունդը, որը մենք խոսակցական լեզվով ռոհունդ ենք ասում, ասես մենք լորեթիներս, ռոհունդը նաև դնում են հենց կապտուկի վրա, որը ներեք հաշում այն ամենը, ինչը որ այդպես սրոհունդը ռոհունդն է։ Այո, նույն սրոհունդը ռոհունդն է դարձել։ Սրոհունդը ռոհունդ։ Դու շատ ես խոսում գնալ։ Դամադրվածությամբ գնալ դեպի Պանդաբու։ Ինձ թվաց, թե դու հիմա ասելու ես, որ իմ սիրտը սրոհունդ ռոհունդ է ուզում դրա։ Իմ սիրտը միշտ էլ չի հրաժարվի սրոհունդ ռոհունդից։ Ես էլ եմ շատ սիրում, գնացինք Պանդաբու։ Բայց մանկուց եմ գերի, հիմա չեմ ուտում։ Սիրելի հեռուստատի տողներ, բացենյակը շանակում է աշխատել եթերում ու ողջիններ բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, բոլորին մաղթում ենք հաճելի տրամադրություն ու մաղթում միմիայն լավ օր։ Եվ այս պահին ծրագրի վերջին մասում մենք ուզում ենք հաղորդումը եզրափակել Չարլի Չապլինի գեղեցիկ ու թվավոր խոսքերով, որոնք նաև մնայուն են և իհարկե նաև մեր կյանքի մասին։ Եվ առաջին այսպիսին է. Երբ ես ինձ սիրեցի, ես դանդաղեցի այս կյանք ցանկանալ և հանկարծ տեսա, որ այս կյանքը, որն ինձ շրջապատում է, ինձ տրամադրում է բոլոր հնարավորություններն աճելու համար։ Այսօր ես դա կոչում եմ հասունություն։ Հումորը մեզ օգնում է իրացիոնալը տեսնել այնտեղ, ինչը թվում է ռացիոնալ։ Աննշանն այնտեղ, ինչ թվում է նշանակալի։ Այն օգնում է մեզ հասկանալ իրերի ճշմարիտ հարաբերակցությունը և ցույց է տալիս, որ չափից դուրս լրջության մեջ թաքնված է հենց ծիծաղելին։ Հումորի շնորհիվ մենք ավելի հեշտությամբ ենք տեսնում բախտի անակնկալները, հավելում է 20-րդ դարի հանճար Չարլի Չապլինը։ Եվ Չարլի Չապլին այսպիսի խոսքեր էլ է ասել հայելին, իմ ամենալավ ընկերն է, որովհետև երբ ես լալիս եմ, այն չի ծիծաղում։ Իսկապես հրաշալի է։ Հարգելի հեռուստադիտողներ, հավատացեք, որ ծիծաղը օգնում է դժվարությունների միջից դուրս գալ ավելի հաղթանակաց։ Հավատացեք, որ կյանքում երբեք դժվարությունները չեն կարող ձեզ ծնկի բերել, եթե դուք լավատեսորեն նրան դրամադրվեք։ Եվ հավատացեք, որ չկա դժվարություն, որը չի կարող պսակվել միայն հաջողությամբ և անցողիկ դառնալ։ Հետո նաև ծիծաղի առիթ, այս դեպքում արդեն հաճախ նայեք հայելուն, որովհետև այն կարող է կիսել ձեր բոլոր ապրումները։ Եվ այսպիսով եթերաժամը արդեն փակում ենք և բոլորիդ մաղթում միմիայն լավ օր։ Իմացեք, որ յուրաքանչյուր սև պաստառի վրա կան սպիտակ կետեր և կարելի յուրաքանչյուր բարդ իրավիճակում, դժվար իրավիճակում գտել այն կյանքում լուսավոր կետերը, որոնք կարող են մեծանալ և լուսավոր դարձնել ձեր կյանքը։ Եվ լուսավոր կետերի մասին էլ եզրափակ ընդհանրացնելով, հիշեցնենք հարգելի հեռուստադիտողներ, որ Կակաո խանութ սրահը թողարկել է անակնկալ քարտեր, նվեր քարտեր, որը ձեր սիրելիներին կարող է միմիայն անակնկալի բերել և դարձնել նրանց կյանքը այլ ավելի լուսավոր։ Ֆորտունամարզային հեռուստաընկերությունը բացառիկ իրավունքով ձեռք է բերել այս քարտերը և տրամադրում է իր հյուրերին, այն հյուրերին, ովքեր եղել են այս անցնող ամիսների ընթացքում, և այն հյուրերին, ովքեր երբևէ եղել են սենյակում։ Նրանց անունները գրի է առնվել և յուրաքանչյուր ուր պատվիճակահանություն է իրականացվում և ինչ-որ մեկի անունը պարզ է դառնում ու նա դառնում է հենց այս նվեր քարտի տերը։ Այնպես որ Ֆորտունա Մարզային հեռուստաընկերությունը մեր հյուրերին ասում է՝ եղեք ուշադիր, բաց սենյակում գուցե հենց ձեր անունն է հնչելու հաջորդ ուրբաթ, իսկ դուք մնացեք բաց սենյակից ներս մշտապես ու հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Կհանդիպենք եթերում։ Հաջողություն։